հատուկ չէ իշտը, որ որևէ կազմակերպչական աշխատանք չի իրականացվել այս ժողովրդին փոխոցանել։ Ընդդիմությունը չկա մարդիկ ոնց որ ավելի շատ են դուրս գալիս։ Ես համաձայն չեմ ձեր գնահատականի հետ, ամեն դեպքում ընդդիմությունը եւ հատկապես խորհրդանական ընդդիմությունը իրենց առանցքային ձեռն են ունենալու իշխանապետության յուրօրինակ ամեն դեպքում որոշվելու է ազգային ժողովում հաջորդ իշխանությունը եւ պետք չի նման Պարոն Վանեցյան ի վերջո ինչ ուն տեխնատություններն են քվիարկելու եւ կխնդրենք անդրադառնալ նաեւ Նիկոլ Փաշինյանի զորվա ելույթին, որը վերաբերում է ԱԱԾ, հա, ոլորտը ղեկավարած նախկին ու նաեւ շեշտեց իր ժամանակ աշխատած տնօրեններին։ Ես այսօր ձեր վերջի հարցին ես այսօր պատասխանել եմ։ Ես կարծում եմ ծանոթ եք իմ պատասխանին, բայց հիմա այդեն չեսնեմ։ Պատասխանում են մարդուն, այլ ոչ թե չգիտեմ ու, ուստի անցնելով այդ մասը, ես կգամ պատասխանի, որ դուք ասում եք, ում տեխնատությունն է լինելու վարչապետի։ Գիտեք, այդ ինքնա նպատակ չի ով է լինելու վարչապետ։ Մենք այդ վարչապետի կռիվ չենք անում։ Այո, պետք է ինչ-որ մեկը լինի։ Հիմա խնդիր է դրվել 36 պատգամավոր, հիմա ներսը կսկսեն վարչապետի իմպիչմենտի գործընթացը։ Բայց 36 պատգամավորներին պետք է միանա առնվազն 18 ԿՊ-ի պատգամավորներ, որպեսզի համանդրական ճանապարհով լուծվի այդ խնդիրը։ Հիմա ժողովրդը պահանջում է 18 պատգամավորների ժողով։ Հիմա տեսնենք, Գիտեք, նորից եմ կրկնում, մենք նոր քիչ առաջ խոսում էինք պատգամավորների հետ, թե Հայաստան խմբակցության, թե պատիվ ունեն խմբակցության, որևէ մեկը չի ասում, որ սա պետք է, այսինքն պատգամավորների մեջ և քաղաքական ուժերի մեջ չկա նման վեճ, թե ով պետք է լինի, ով պետք է ստանձնի վարչապետի պաշտոնը։ Նման խնդիր չկա, հավատացեք, դա ամենահեշտ լուծվող հարցն է, և այսօրվա անդիմությունը ունի բավականին մեծ կադրային բազա, և այդ կադրային բազայից հաստատ կկարողանան ընտրել արժանապատիվ վարչապետի։ Բազա եւ այդ կադրային բազայից հաստատ կկարողանան ընտրել արժանապատիվ վարչապետի։ Տեխնատուի, այ հենց հիմա, տեսեք, այդ դրա համար եմ ասում, որ որոշ քաղաքացիներ, որոնք նոր ելույթ էին ունենում հարթակից, ասում էին՝ դուք ստորագրեք, թող նրանք դա ստորագրեն, բերեք ցույց տվեք թուղթը։ Պատգամավորները ուղղակի չեն կարող առանց վարչապետի տեխնատուի անուն գրելու ստորագրեն այդ թուղթը, եւ պատիվ ունեմ, եւ Հայաստան խմբակցության պատգամավորները ասացին, որ մենք ստեղ ենք, մենք այդ ստորագրությունները կդնենք, մեզ պետք է ապահովել ԿՊ-ի 18 պատգամավորների։ Իսկ ինչ անուններ են քննարկվում։ Գիտեք, անուններ չեն քննարկվում, նորից են կրկնում, այստեղ որևէ մեկը չի քննարկել, թե ով է լինելու վարչապետ, բայց հավատացեք, այդ հարցը շատ արագ կլուծվի, եւ այս ժողովուրդը, այս 100 հազարավոր մարդիկ, որոնք այստեղ հավաքված են, իրանք կկարողանան ճիշտ ուղղորդել այն քաղաքական ուժերին, պարգամավորներին։ Նախագահների հարցը քննարկվում է, որտեղ ամեն դեպքում Սերտաքսյանը հերկել է, որ ինքը չի հավակնում որևիցե պաշտոնի, բայց Ռոբերտ Քոչարյանը որևիցե կերպ այդ հարցին չի պատասխանել։ Ես չեմ, դուք գիտեք, ձեր հարցին ինչ պատասխանը տվեցիք, ասացիք, որ նախագահ Սարգսյանը ասել է, որ չի հավակնում, Ռոբերտ Քոչարյանը, նախագահ Քոչարյանը այդ հարցին չի մեկնաբանել, եկեք խնդրում եմ դիմեք այդ հարցով իրենց, բանել։ Կարծում եմ, որ եթե նրանք նման մտադրություններ ունենային, դրա մասին իրենք կհայտնեին, եթե մինչ այդ պահը չեն հայտնել, ուստի խնդրում եմ ավելի մեկնաբանությունների համար դիմեք։ Ես ասում եմ, փողոցը էլի պիտի որոշի, թե ով պիտի լինի վարչապետի տեխնատուն։ Մի անգամ փողոցը որոշեց մի պատուհասի, որը մեր երկրի կողմից տնօրեն դարձակ է։ Ես էլ ԱԱԾ տնօրեն դարձա, որից հետո շատ կար ժամանակ հետո հասկանալով, որ պատուհասը մեր երկրի գլխին, հրապարակային հայտարարություն արեցի նրա թողումների մասին, թե ուր է տանելու մեր երկիրը, և հրաժարվեցի պաշտոնից։ Եթե կգտնեք
որևէ մեկին, որը եւս հրաժարական տվեց, ինքնակամ աշխատանքից ազատեցին ու հրաժարական տալուց հետո առաջին իսկ վարկյանից հրաժարականի տեքստից սկսած հայտնեց Նիկոլ Փաշինյանի հաստողումների մասին, սպասվող արհավիրքների մասին։ Ուղղակի գիտեք, երբ որ այն ժամանակ ես ասում էի, երբ որ ես ասում էի, որ կանգ առ, առաջնայինը երկրորդայինից պետք է տարբերել, հախուռն որոշումները եւ մնացած։ Հետո հրապարակային խոսքում հարցազրույցների ժամանակ ասում էի, ես մարդը բերելու եմ իր երկրի գլխին պատերազմ, ունենալու ենք հազարավոր զոհեր, ունենալու ենք մի իրավիճակ, որը ունենք այսօր։ Ասում էին, հիշում եք, եկավ ստեղ, ասեց, ինչ որ մեկը ինձ հարցնում է, թե ես ինչի շուրջ եմ բանակցում, այդ հարցը ես էի հրապարակային իրեն տվել, ինչի շուրջ ուզում եմ, դրա շուրջ բանակցում եմ, հիշում եք այդ պատասխանը։ Դրանից հետո էլի խոսել ենք, էլի արել ենք ու ցավոք սրտի, պետք է ի պաշտոնե գործի անցնեիք, հա, եթե գիտեիք նման բանը լինելու, որպես ԱԱՑ տնօրեն պիտի գործեիք, ոչ թե նարեկ, դուք հավատում եք, որ հնարավոր է։ Հիմա գիտեք, այդ հարցը շատ է քննարկվել, առիթա պատասխան եմ։ Դուք հավատում եք, որ ազգային անվտանգության ծառայության տնօրենը կարող էր ձերբակալել կամ քրական գործ արուցել վարչապետի նկատմամբ, դուք ո՞նց եք դա պատկերացնում։ 5 րոպե հետո գլխավոր դատախազը, ով ցույց տվեց ես տարիների ընթացքում, որ Նիկոլ Փաշինյանի կամակատարն է, քրական գործի հարուցումը կվերացներ եւ քրական գործ կհարուցվեր իմ եւ մնացածի նկատմամբ, եւ կասեին, որ մենք պատրաստում ենք պետական հեղաշրջում։ Ուզում եմ հիշեցնել, որ այս իշխանությունները նոյեմբերի 9-ի խայտառակ պարտությունից հետո, որպիսի հանդարտեցնեն մարդկանց հույզերը եւ այդ ցասումը, որը եղավ, մտածեցին մի իրանց կարծիքով շատ լավ սցենար, որտեղ ինձ մեղադրեցին եւ մի շարք այլ գործիչների Նիկոլ Փաշինյանի սպանության կազմակերպման մեջ։ Հիշում եք, տեսանյութեր հրապարակեցին, ձայնագրություններ հրապարակեցին։ Հասկանում եք, ինչ ծանր հանցագործության մասին էր խոսքը։ Դե բայց ձայնագրության մեջ ասում էին բանեցի։ Իսկ հետո դատախազությունը եւ դատարանը եւ բայց խոսել էին ձեր հետ։ Ոչ, այդ ձայնագրության մեջ ինչ էին։ Մոնտաժված էր։ Պետք է ժողովուրդը գնա եւ ստիպի պատգամավորներին, պետք է ժողովուրդը գնա ստիպի, որպեսի գան եւ միանան այդ նախաձեռնությանը։